Bravo, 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 bravo. Մի անալիզ ապահարություններ էին, ձեզանից կան մարդիկ, ովքեր որ ծափահարությունները չլսեցին, կան մարդիկ, բարձր, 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 ծափահարություն, բարձր, բրավո, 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 այս ագորդ է, Հիանալի է, սիրելի ժողովուրդ, ողջունում ենք ձեզ և իհարկե ես շատ շնորհակալ եմ, որ ձեր այսպես ասած ժամանակից որոշակի հատված գտաք, որպեսզի գաք այսօր մասնակցեք մեր այսօրվա գեղեցիկ երեկոյին, որը ինչպես ասում են սկիզբ է դնում մի նոր հետաքրքիր այսպես գաղափարի, որը կոչվում է Comedy Show! Բրավո, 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 ես իհարկե բոլորին ցանկանում եմ հաճելի տրամադրություն և իհարկե բարձր տրամադրություն նաև։ Իսկ գիտեք ինչու բարձր տրամադրություն, օրինակ գիտեք ինչու բարձր տրամադրություն, որովհետև մենք հայերս ընդհանրապես միշտ սիրում ենք, չէ՞, բարձր բաներ անել։ Ասենք օրինակ մենք երաժշտություն ենք լսում բարձր, ջանդամ թե ուրիշներին չենք խանգարում, իրար ընդունում ենք բարձր մակարդակով, հողեն մնացածի գլուխը, եթե կրթություն, ուրեմն բարձրակար կրթություն, դիպլոմա թողնի էլի։ Նաև եթե ապրում եք, ուրեմն մենք ապրում եք բարձր տեղեր, սալերի վրա, շատ կարևոր է։ Աչի գիտես ինչ, մի հատ տուն ենք առել, որտեղ, դե մարդուս ճաշակը չգիտես, սալերի վրա, բայց գիտես ինչ վյունի, գիտես ուրանայում, ուր աղջի, դիմացի սարին։ Եվ իհարկե մենք մշտապես պետք է անենք բարձր բաներ, որովհետև ապել, ընդհանրապես, մենք հայ ենք, ուսաղ ազգերից էլ բարձր ենք էլ է ապել։ Շնորհակալություն բարձր ծափահարությունների համար, գիտեք ինչն է հետաքրքիր, հետաքրքիրը նաև, որ սիրելի ժողովուրդ ընդհանրապես շատ ոչ թե հետաքրքիր, այլ նաև հաճելի է, հաճելի այնքանով, որքանով, որ մեզ ոչ միայն ճանաչում են, ասենք, եթերներում, դե եթերներում բնական է ճանաչում են, այլ եթերից դուրս, շատ հետաքրքիր է, այլ օրինակ վերջերս ես խանութ էի գնացել, ինչպես բոլոր, այսպես նորմալ մարդիկ, կատարում էի իմ ընտանեկան պարտականությունը, մտա խանութ և մի հատ կին այսպես, վայ, վայ, ինչ է լավ, բարձ ես տիկին ճան, դե մենք բան ես, բեղ է ատը չես թրաշը, Ռուզի ճան։ Հասկացա, որ տիկին ինչ չի ճանաչել։ Մի քանի օր առաջ, ընդհամենը մի քանի օր առաջ գնացել էի սրճարան, ընկերներիս հետ մտանք, հատ եմ ցիում սրճարանը ի դեպ, նստած էինք, բան եկել մի իրանահայ տիկին մոտեցավ ինձ և ասել, «Ոյ, բարեց ես, բարեց ես, ոչ, ոչ, այդ դու ես»։ Ասեն, «Կարող քեզ կպնել, կարող քեզ ֆոտո անել, կարող ոչի»։ Մի խոսքով, ամեն ինչ կարողացավ անի, մեկ էլ երեխան եկավ, փոքր, փոքր երեխան, փոքր երեխան եկավ, ես նոնիկ չա ճանաչում ես ավա, ես ովեն էր ձտը տիրու ես, ես դորատ ճանաչում ես ավա, ես ավա, ես ինչ ես ավա, ես սպատ կանգացով ես երեխան ինչ ճանաչել ավա, նոյն էր էր ճանաչում ես ավա, ճանաչում է, ա, շրեկնը, ես այլևս այդ սրճարանը չեմ մտնում։ Իդեպ նաև ասեմ սիրելի ժողովուրդ, երբեմն լինում են դեպքեր, երբ մենք խնդրում ենք հեռուստադիտողներին պարզապես, որ եթե կա որոշակի նկատողություններ, կամ որոշակի սխալներ մեր կողմից արված, այդ ամենը արեք եթերից հետո, վերջերս մի տիկին էր զանգահարել, շատ կարդացած, շատ, չափից ավել կարդացած տիկին, եթերից հետո, ես ուզում եմ միայն խոսեմ Գրիշայի հետ, այո, լսում եմ, տղա ջան, ամեն շատ լավ է, բայց մի բան շատ վատ եք անում, ինչ ենք անում, շոու բառը հայերեն չի։ Հասկանում եմ, որ շոու բառը հայերեն չի, բա ինչ պետք է դրա տեղ ասենք, հրաշալի բառ ունենք մենք, ցույց տալ։ Եվ մենք պատկերացնում ենք, ամեն երկու շաբթերվանից ուրբաթ հովոյ հետնյասին պետք է ասենք ուղիղ եթերում ժամը 5-ից 6-ը, բարև ձեզ, եթերում մեր ցույց տալն է։ Եվ
Հարևանը, հարևանին, ասենք հարևանի կինը, հարևանի կնոջն, ասում աղջի երեք տեսա մեր ցույց տալը։ Ասում չէ, չտեսա, բայց լսեցի։ Ասում տղեկի ցույց տալը տեսա, ու ինձ ցույց տալի։ Եվ ARTN հերոստանգերության ներսում շատ շոու ծրագրեր կան, պատկերացնու եք, ամեն առավոտ դիտում ենք Էլենի ցույց տալը, որից հետո Քրիստ Մանարյանի ցույց տալը, որից հետո գալիս է Սոնա և Գրիշ Աղախանյանի ցույց տալը, եւ հետո մեր ցույց տալը անցանք, եւ ամենակարևորը, սիրելի բարեկամներ, յուրաքանչյուր շաբաթ օր եթերում է Մալվինայի ցույց տալը։ Դե իք, սիրելի բարեկամներ, եթե այսօր շոուն վերանվանվում է, իհարկե, ցույց տալու, ուրեմն մենք սիրով ձեզ ցույց ենք տալիս այն ամենը, ինչ կարող ենք միանգամայն ձեզ ուրախություն պարգևել։ Երաշտություն, խնդրում եմ։ Հարսիս հելնա, մեր ես չս պուչում։ Կրե, տրա, կրե, կրե, կրե։ Եկել է հայերի մեջ նստել է հելի, բենի, կենի, միկին։ Սահելնա։ Ընկերու ուստան եմ էլի։ Ընկերու իկտ եմ էլի։ Տան եմ մեկին բերև։ Հարսիցս պտի խոսամ, տան է։ Բա առանց ընկերուհի տան էլ կլնի։ Հախոս արկլնի, հարսս, աչէ անունը տանգից են, թե չէ ատանները ստապնում։ Ես որ խնդրեմ, աստե մի ատկրգույս տակ, տենամ էդ հարսիս որ մի, հարսիս ընկերուհից որ մի գնավոր տան։ Ընկերուհուս պտի տանեմ, դա հլիջ է լույսերը գվարեք մի կիչ, վարեք, վարեք։ Հարսս են մեզ ավար։ Աչի, սաղ էլ էխ էտը նորմալ ժամանակ ինչ-որ մի սպորտի են գնացել, ես իմ հարսը գեշի է գնացել, անտերն ենք գեշը։ Չեմ ասկանում թե ոնցա։ Ընկերու հուսմանդը, կտնեմ, կտնեմ, հեսա տանեմ, տանեմ, տելանում եմ տանեմ, համեցեք, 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 ծապահարեք, ծապահարեք, ես իմ ընկերուհին եմ, ծապահարեք, ծապահարեք, տենամ, աղջը ջահ էլ աղջիկ, այսի հասիս ընկերուհին կլնի, արի, եմ միր, դիմբր մի բլլի, արի, նստի, անունըտ ինչա Այ քեզ բար, Շուշան ջան, դու ճահ էլ աղջիկ ես, իմ հասնել քոնում ան ճահ էլ աղջիկա, բայց վարել ամեզ, վարել, վարել ամեզ, Շուշան ջան, վարել ամեզ, այլ տեղ չի թողել, այ մարդ, տղու սկզբից ասեցի, որ դրա հետ ամուսնանը մեզ, տղա ջան, ու շատ իր նայի ընտանիքին, զմնի, քննի, մի հատ ես մեր է ինձ ձեր Այդ տղա
Այո, չի կրակն ընկա, ասեցի մի հատ տես մեր նիրձ ձևի կնիկա։ Մոր հետ կապնվեց։ Չկարեց ենք բաժանենք։ Մի կերպ բաժանեցի, ասեցի այս շարջ, ետ կեզ ինչ եմ ասում, դու ինչ ես անում։ Հասկանում ես։ Բայց սիրուն աղջիկ ես, հա։ Բայց ու ես չկաս։ Չէ զանգը մեշով։ Հա չէ զանգը էլի։ Շուշանիս ասել։ Աչի, ասեցի տղա ջան, սխալ ես ապրում։ Դե հետ չի լինում է։ Հիմա մի հատ գնա տես ընտանիքը ոնց է, որ ուզենք, չուզենք, նորմալ է, նորմալ չի։ Ասես մամա կարամ, որ հետ շփվեմ, ասի բայ իհարկե տղա ջան, բայց չիմանանք ու միցես աղջիկ առնում։ Մի 10 օրեկավ գնաց, ասում մամա հերնել է դուրս գալի։ Ասի չի հասկացա։ Այ տղա սա խառնվել է քո մեջ։ Էնոն էլ գնացել եմ տուն, տենամ էս անտերը, տկլոր գնա ու պարմա իրա հետ, տասա։ Ասում եմ այդ չի ես ամոր, չիս ես մերկացել ես, ինչ ես անում։ Ասում եմ, մամա դու գյուղացի ես, հիմա չես ասկանում, սա վերջի մոտ անա։ Աղջի տկլորվելը վերջի մոտ անա։ Բայց իմ իջանը ասեմ դուրս եկավ։ Եկա մտատուն, ես էլ տկլորվա, ու սկսեցի պարը։ Մարդս եկավ ասեց, այ շաշ, ես ինչ է կատարվում, ես ինչ է հալել։ Ասեցի, այ դե դու տենց էլ մնաս, աշխարհից տենց անգրակ հետ կտաս, վերջին մոտ անա, չես հասկանում, սա թազա շորա։ Ասմա լավնա, բայց չմրթած է այդ անտերը, մի քիչ հարդուկի։ Վառել ա մեզ Շուշան ջան, աչիք ես կարամ Շուշիկ ասել։ Շուշիկ ջան, մեզ վառել ա, վառել։ Էն օրն էլ գնացել ա բժշկի, ասմ եմ բժիշկ ինչ ասեց, ասմա ասեց, աղջի, ես ինձ սիրուն աչքեր ունես, բայց դու մալատ է, դու ում աղջիքն ես, բալա։ Եա։ Այխի ես բանը։ Ասմա, բժիշկն ասեց, ատամս պտի հանել, ասեցի մեկից ասա փորի թոցերն էլ հանի նորարի տուն։ Աղջի, մեզ վարելա, վարելա, հոգիները սկերելա, էլ չեմ դիմանան, ինչ հանեմ դրա հետ, հլեմատինց խորուրդ կարաստաս, այ հիմա ես մեր շոյի սեղանին մի հատ խորուրդ կարաստաս, ինչ հանեմ, որ իմ հարսս ինձ խելոք պայի, մի հատ ծափահար եք Շուշիկի համար։ Թեստինգ։ Շատ լավ խորուրդ էր, շնորհակալություն։ Արտակ ասեց խորուրդ ոչ մեկի չի տվել այս կան ժամանակ։ Այմ արդեր չէ, հինա տեն ամենոն, աղջի, աղջի տես բան չեմ տեսել, միղը, դուք է չեք տեսել, աղջի շուշու թղի անը ման։ Ասմ եմ, որ սենց իրան իրան շարմ ես, որ սենց ես կան շարմ ես, սրա վերջ չէ ինչ պտիլ, ասմ իրան իրան ալնեմ, այմ արդ իրան իրան կար այդ են շուշու թղի անը, զարմանում եմ, շուշի, կեզ կան չեն են, որ սենց սուս պնաս, դե այ քեզ տանեմ տերավոր եմ, աղջի ջան, այ, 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 քեզանից բան դու չեկավ, այ, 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 կարաս գնաս, կարաս դե գնա, դե գնա, ապրես, ապրես, ծափահար եք Շուշիկ ջան, ծափահար եք։ Հարսիս որոշել եմ խեղտ եմ, մարդ ու չասել։ Հնաց, լավ երեք, լավ, տրիատնովը վիճրով։ Դե ինչ, բարի երեկո, շատ լավ բարձր է ձայնես, ինչպես է կարող ձեզ։ Հուսամ, ուրեմն ասած գրիշի ունեք բարձր տրամադրություն, չէ, ունեք բարձր տրամադրություն։ Ահա, ծափելը վկայում են դրա մասին։ Ուրեմն պատրաստել ենք հետաքրքիր հանդես, չէ, մանկապարտեզում դպրոցները մեին ասում։ Հետաքրքիր շոու ծրագիր մի մեն ձեզ համար և բոլոր նրանց համար, ովքեր որ գնահատում են մեր աշխատանքը։ Նախորդ պետք է շնորհակալություն հայտնեմ բոլորիդ մեկ առ մեկ և խոնարհվեմ ձեր առջև։ Շնորհակալ եմ, որ շնորհակալ եմ, որ այսօր ձեր թանկագին ուրեմն ժամանակը մեկ երկու ժամ պետք է բոլորս ապրենք միասին այս հարկի տակ։ Լավ, ուրեմն պատմությունը սկսում ես հետևյալ կերպ։ Նախ ասեմ, մի փոքր տրամադրություն չունեմ, որովհետև
նախքան ուրեմն ստեղ գալը կնոջս հետ ուրեմն վիճել եմ, ասեմ թե ինչի համար։ Վերջերս առավոտյան ուրեմն արթնացավ կինս, գնում էր աշխատանքի, ես ուրեմն չէի գնում աշխատանքի, ինչ լավ ա, չէ՞, կինս էր գնում աշխատանքի, այ ամերիկան վրես եկել ա, լավ, ուրեմն կինս խնդրեց, ասեց հո ջան, ասեց դե մեր ալիքով բարյախորժակ ծրագիր կա, չէ՞, Գրիշ Աղախանյանի մեր ընկերը, ասեց Գրիշ Աղախանյանի ուրեմն ծրագրով երեկը գիշերը ինչ որ տորտի ռեցեպտ են տվել, Գրիշա, ողջույն, բարեկամս, բարև ձեզ, ահա, ասեց գրիկ առնես, հո ջան, ասեցի հարց չկա, խնդրանքը չեմ մերժի, ուրեմն արթնացա, դե տենց քնահարան բան չէ, ուրեմն ի՞նչ ա պատահում, չգիտեմ ոնց, բայց իմ հեռուստացույցին, ուրեմն միաժամանակ այդ ժամին, առավոտյան, երբ որ սկսվում ա բարյախորժակ ծրագիրը, սպորտի ալիք էր խառնվել, անընդհատ մեկ բարյախորժակ էր ուրեմն, մեկ սպորտ, մեկ բարյախորժակ, մեկ սպորտ, ես էլ տենց քնահարան ինչ-որ արագ-արագ գրեցի, հետո կինս եկավ տուն, կարդաց այդ տորթի ռեցեպտը ու պատմությունը սկսեց։ Ես հիմա մի հատ ձեր համար ընթերցեմ, թե ինչ եմ ստացել, ու դուք ինձ ասեք, ինձանից նեղանալ պետք էր, թե ոչ, լավ, ուրեմն տորթի ռեցեպտ ըստ Հովոյի, ոտքերը բարձրացնել վեր, արանքում դնել երկու բաժակ այլու հին բաժակ կաթ, խմորը բացել ոտքերի լայնությամբ, թեքվել առաջ, ուրեմն ոտքերը լայն բացելուց հետո գթալով կոտրել ձվերը ամանի մեջ, այնուհետև պարկել հատակին, ձվերը այնքան խփել մինչև փրփրի, այնուհետև ստուգեք շնչառությունը, որից հետո ստուգեք արդյոք ձվերի վրա կճեպ չի մնացել, ահա, իսկ հիմա յուղը կսեք խմորին և անցնենք հաջորդ վարժությանը, խմորը վարարանում դնելուց հետո ձերքերը տանել կրծքերին, տրորել այնքան մինչև լավ կարմրի, տակ, համը տեսնելու համար հարկավոր չէ մի ոտքի վրա ցատկել, աջ ոտքը բարձրացնել վեր և թողնել մինչև թթվի, այնուհետև ամբողջը խառնել ու հագնվել, եթե ուզում եք ավելի համով լինի, ձերքերով կծեք ոտքերի թաթերը, հիմա պետք ա նեղանալ ինձանից, լավ, շնորհակալում, Կանգնիրը, Կանգնիրը, մյա ձախ ձերը ծստում, նստի, լավ նստի, պարկի, պարկի էլի, է, ավրես, ավրես, ազիչան, ավրես, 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 արի, արի, ազիչան, այդ հայն չէ սարգի, լավ էլի, լիպո ջան, ես ինչ ես անում, ես դերասանություն եմ անում, ինչ եմ անում, արի, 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 ազիչան, արի, ոնց եք, լավ եք, լավ եք, լավ, Նագլի Լիպոն, ծապարենք Նագլի Լիպոնի, արի, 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 բոբիկից հետ մարեմ, արի, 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 նստում ենք, ոնց եք Նագլի Լիպո ջան, ինչ շատ լավ շունա, շատ, ներվայնաց այան անդեղ, ինչի համար եք սեն ճղայնացել, ինչ հայաղել, այլա գալիս է իստեղ, մեկ էլ միատ կնիկ, երորդ հարգիտ, մի թաս ջուրը շլըպ վրես, դրա համար եք սենց կրտնե, ավտո տիգի չի կարելի չէ այն հարմարը, ասպա կրելեք, ես տիգին չեմ, ես օրիորդ եմ, ասի մի չանսկացա կամ սխալը սուղե, դուք հաճախ եք սեն ճղայնանում, Նագլի Լիպո, ջիմի, ասպա հաճախ եք սեն ճղայնանում, չէ, ես ավշե բան եմ, այդ բարի մարդ եմ, բարի, շատ բարի եմ, ասպա, Հայաստանից ես կան ճանապարգ, լավ վախենում աշունում, մեկ նել տեսել ասմա քերի, ասնամ հա, ասմա ես տղետ ա,
Ասում շուն հայ տղայիշ տղեցա։ Վեգար, վեգար։ Այ մարդեն որը մեկ էլ տենամ։ Ես գնամ, հա։ Գնա, գնա տղաջան, գնա, գնա։ Այն որը մեկ էլ տենամ, մեկը սենց միլիոնի տակ գալիս է, տվեց կարմիր լույս տեն անցավ, կանրացրեցի։ Ասում տիգիր, չի կարելի, չէ կարմիր լույսի տակով անցնել, ինձ հիշում է կարող։ Ասում կներեք, բայց ես չէ իմանում, որ կարմիր լույսի վրայով պետք է ընթայի։ Այս ինչ ժողովուրդ են այս մարդ։ Ասում եմ, մեկն է սենց գալիս է, հղիկնի կա, նստած է, կանգնացրեցի, ասում տիգի, չի կարելի երեխայի հետ նստել առաջը։ Բայց որ տորմուստակ երեխային վնասեք, ասում է, մարդուս ժամանակին ասեիր, որ տորմուստան ինձ այսօրը չգցեր։ Այդ չի կարելի, չի կարելի։ Վերջերս Ճապոնիայում մի հատ ռոբոտ են սարքել, ռոբոտ։ Ուրեմն, հեսա ասեմ, 5 րոպեում, 5 րոպեում, Ճապոնիայում, 240 հատ գող աբռնել։ Այդ դա գրասի։ Ես ուր երեխա չեմ, նագնելի պոլսի։ Այդ նույն ռոբոտին տարան ուրեմն Ռուսաստան, 5 րոպեում, 5 րոպեում, Ռուսաստանում ուրեմն այդ գողը, ներեխություն, ռոբոտը բռնեց 182 հատ գող։ Վա՜… Տարան Վրաստան, նորից 5 րոպեում այդ նույն ռոբոտը բռնեց 125 հատ գող, հետո տարան Հայաստան։ Այդ Հայաստանը… 5 րոպեում, 5 րոպեում, ռոբոտը կորավ։ Այդ դու մի կարգի բան կարում ես ասես։ Կարգի… Դու մի կարգի բան կարաս ասես։ Ինչի չեմ կարա։ Ինչ կարաս ասես ասես։ Ասենք, կփորձեմ երգեմ մի հատ։ Ժողովուրդիս… Ես… Ես… Բարո։ Կարմա երգի։ Կարմա երգի։ Այդ այս ինչքան էր երգել բակու ունես։ Բա։ Դե երգի, երգի տենակ, երգի։ Գնացինք։ Ուզում եմ որ հասկանաս, որ սիրել եմ,
ես մի եմ ես, ու ապրում եմ ես համար, աղտաժան կյանք սերս ետ վեր, թող սիրենք մեկի իրար, լինենք երկու ու սիրող սրտեր, ուսել երկենք անդադար, լինենք երկու ու սիրող սրտեր, ուսել երկենք անդադար. Անչափ շնորհակալ եմ, մերսի, Երևանցի, շնորհակալություն, հուսամ, որ ձեզ դուր եկավ, ավելի բարձր, սիրում է քոզիկան, ավելի բարձր, ավելի բարձր, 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 Zala, chita zoom. I'ma stand as a man, never above you. I can tell that you different from most, slightly your culture. Karo rap the zoom make me to shot the kelly fire. Pata tek to me musica. Got the guard feeling released to relax for the day it's on you. Give it to me, I'll give it to you. I know what you want. Bravo, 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 bravo. Ախի ջան, դու կոբոտ կստացվի, կոբոտ կստացվի, բայց հիմա սը։ Mommy, listen, I feel your love for me, baby, and how it moves through you, and have the moment for the moment to talk the truth. Ես մի բանի վետա շատ եմ զաբացած, ես վերջերը սուսում էի արտահայտվեի, բայց ուշկուս գնար, սանա, ադա բերդում եմ ընդհանապես, դու գիտեք ես ով եմ ապշե, Այդա դու գիտեք ես ապսչի ով եմ, ես այդ տղեքից եմ, որ չեն ես ինձ պտի եթակ եվրո խորուր, թե չէ հայց է տեղնեց կմնակ, այդ տղեքից եմ է արա, այդ ծատ տղեքից, չուտ այդ։ Մենք ապատա պետք է հակտեք ճղատ ջինս, որովհետև մենք պետք է ծույցանգնեց մեր ոտիքները,
e di çat kade voda. Lav, hima me atë ti banë muzum asaj, do me tek e kanë nervoj në anum, lësi vok. Zëzumë, bajs pet kasën. Ata, e ti orin atë, oj bube, në e. E ti, o, p, k, t, j, z, e, e, t, j, i, l, h, c, i. K, që për të në nëjë? K, ban, ndiheto, q, të e taj mash tëtë. Të para për më nëtë se daj mardu. Laf tari këtë tare lejt, jetë kam tare gjogo, dhe ti këtë cilë këra këvor ishë, jë rëthun i në hatë tarë, me do këtë të ratë, vëtë ti të kësh atë cani vore, u ishë të një tare lejt, në emës, edhe njëshni, kiplik, dhe të pëpëlik. E me hapa e ma, pëtë të në tëllën, pëtë i këtë. U verë që me lame nga kare vore, fërë. Edhe duke dhe me atë jeshtë që baskanu, vla vetë ma shkotë me ca cëllër, jetë kam qere askanu, bëjë pojnë. Ας γράψει με αδβάπετ με δεύτερος εζωγόβος την καράκτη. Ξέρω εμάς εσ άσκη με τον εγκα. Άμενη τζάμε με εζωγόβος την καράκτη. Ούρις δώσει δεύτερη τα έλη. Ήταν μάλλον με κοιτάει μα η Ευρώπη ήταν στάνταρτε τα κοιτάει σε μάχτε. Αχτελε τα λάμα σε μπιδε κοιτάει τι βάχε να γορά σε μάχτε. Λάδε τέτοι. Σαντ άιπο μπαίνει εσ καμ τάρερε. Ο σαντ άντσορνι πάρερε. Γεγάρ κούνικ με γάκε τερατβάτε τι σπάρα. Ale ajno dhe gënatële i Gerard Tunik i matë. Gënatële i Gerard Tunik i batë. Harsadik. Nërne me tolë qënë morana. Haqë harsadik i tere gjithësin zi mezi ishtë të vetësin kelan. Bos bash, me dhe kështë të rastrasën të. Dhe nëse mi atësënë, da bëkani jeza në statë. Se s'pallëshat në ajma i ndëra, e t'hasa një kitë ehe. Dhe ki vëllë që nga se sa në qëtë dujtë të s'na ajma, ka rëgë mi bandë e të e në qi. Dhe se standart në imesh të gaj, vajtë ka du e... Me kërë e t'kan imesh, vëllë që t'ara vëllë që beret, e daba khani jesë, dhe ka ca vëllë i kangët, unë t'ja s'ba, du gjithes i nëzanec ish me t'bana ka khvat, me ka kërë të rastë. Asëm dhe si ko banin si që ta kikira me dhe kjetë të ratua. Ba e të dhe heq. E të dhe heq. Heto mi hatër kena të shëmecik në nëmë gjanit. Me atë kena të shëmecik se të hajrë nga sira ka në andra një kodë dërëjo të basë në të harmecik sari një ratë. Sari i të qatërin këto të arang të galoreci. Me kene daba ka një jesët, në orisht në ajma vëret, vësht tala vësht beret, se caret, mik ban, dir bera në ti. Asi lësi, komot në amen ishtë banu, vërst kësum, du ishtë banë që në të kësaru. As për dela, shatë për në ehti, me që të tani, iëë. Peto e në të antele, të hartani kitele, gagon, vajnës, lavë të gaja, shatë, priliqni të gaja. Ate të vëllë kanë zgatër, jartën të pajtona për të angem, karo ga e të bëkani jëzën, të të... Hoshote. Ate të vëllë kanë një qaj e gërin, e ti në qaj të e katarëzun, asë ishë pëtini me të bëkani vazhratrat jëzit asar. Vëllit kanë hetës të të në të anqohëni që hosa e mërë, dhe që... Ase të pëtë një qaj e gërin, asë ishë pëtini, Gago Gjan, me që se i kanë likëna e të e qka. Dhe që e në qëtima ca, në ervajnucionit asë i duzga me të mi qavajnit, dhërëve të rësi e të mi qavajnit, stagirarit banove i rëkosu. Duz e ka me ke mërë këtë tira të dhe, zetë gagoj herë, i nësun hinkë të are kanë marrë, dhe se gjithë mërë lajtë anë tëre. Hela temës, vaj, atë ma voska në gjanë një qëlava e ke lesë, e në banës asë ma karë qatë cila, që e zjerë këra. Asë i hima e duar të ashe zjatja. Gjitem në që e sëpë në dhe kujsa, në që vima vatë sunik të areka. Asi të vëzë kanë vatë mizga. Jete nërëvumës, kara du cërë bërënës, jesë të karqasënë. Dhe që ima sa vë shazari taka e pizu të karqasënë. Ajma, se të khushana kam badire. Zarnal me, duk mi ban zga cëllik, es azgui meq, ovër kultura kana, asu me në banasire. Ovër lav hajre në khosum, asu me në banasire kana avarte.
Հրա բանասիրականը ո՞ն ա։ Սաղ աշխան տենց անորմալ բան չկա բանասիրական ասմա։ Ձեր չայմա, չասկացա ինչ եղավ, մտա ներս, ասի հերն էլ անիծած։ Մեկ է տենամ քավորը, այդ իսկականից, որ բանասիրականն էր ավարտե։ Քավորը կենաց ասում, էլ չհամբերեցի, գրել եմ այդ կենացը, լսեք։ Քավորի բազակաճառը, հարգելի բան էր, քանի որ դուք բան արեցիք մեր հարսին ու փեսին, ես էլ միանում եմ ձեր բանին։ Սիրելի հարս, հիմա բանը սողում եմ քեզ։ Հարս ջան, այսօրվանից դու համարվում ես փեսայի բանի կեսը։ Ու միշտ պետք ա լինես նրա բանի տակ։ Հարս ջան, ընենց կանես, որ միշտ հարևանները գոհ մնան քո բանից։ Հարս ջան, կիսուրիդ բանը չուտես։ Կեսրարիդ բանն էլ շուշուտ կլվանաս։ Դեի ցիրելի բարեկամներ, երևի իմ բանը շատ երկարեց ձեր կենացը։ Mommy, listen, I feel your love for me, baby, and how it moves through you. I have the moment for the moment to talk the truth to you. Listen, I'm never home, I always get. Браво! Լսի, վայ ինչ եմ ծանր, այդքան ճամփակը դրինգեկանք, ուվ։ Վայ, լսի, գրակ ու պատի ժմնեն է սրանց է տամոժնիքները, լսի, լվի, ոնց որ հիստրի կլնեն։ Ինձ իչ հարցնի լավ, լի ասմա, Քուրիկ ջան ասմա, եթե ուտելիք կամոտը դբերել ես, թապի,
Քյասա եթի, ուտելի կունենան չէ գալես քամբախը, հենակամանայ մեր քամբախը։ Հայ աղջի ջան, բոժը մոյ, լրի ոնց որ սատանի կտորները այդ անդորմալները, ուվ, ոտերս պայթումա, այ, մի քիչ դնջանամ, լսի, բա ինչ քանա դժվարացես Ամերիկա գալը, մամա ջան, լսի, երկու անգամ մտա մերժվա, վերջեց հարևանը Սաթիկը, մի օր ասես Բաթե Մարգո ջան, ասես վրե տերազեմ տեսե թաղած, անցնելու ես մտի երրորդ անգամ, աղջի ջան, տենց էլ եղավ, մտա ու անցա, լսի, վայ ասում են, վայ Սաթիկ են, հող են, գլուղը աղջի, ինչ լավ էր տեսե իմ վրա, սաղ քաղաքը լսի, սկսեցի Սաթիկի երազներին հավատալը, ոպշմ, հետո ես ընտրությունների ժամանակ գիտեք ինչ եղավ, աղջի ինչքան պատգամավոր կար, չէ, սաղ տարան Սաթիկին պարկասրին կողքեր, որ վրեն երաստենա, ասում եմ, թաղացի վախտ ինչ էլ բերում, ա, մենք ենք, որ սենք չորանում ենք, վերջը, լսի, տենց մտա անցա այս երրորդ անգամը, ու տենց էլ եկ, ապա սամոլյոտները սրանց, լսի, ոնց որ պատրաստի սամոլյոտը լի, աշուտ սամոլյոտը, ոնց որ պատրաստի հույրանոցը լի, լսի, ինչ կլասա, ամեն ինչ լավ կներ, եթե այդ կողքից գյորբեգյոր հայը չխրացներ, աղջին էլ խրացնում, թոքերս մեջը դրդրում էր իմ, Հիսուս քեզ Քրիստոս, ասյալ ասենց էլ բանալի, սաղ Մարգոյի գլխին գալավի է, ուվ, վերջ ազիս, մի հատել ջահել զույք էր լսի, բան չուն եմ ասելու, ես էլ եմ ժամանակին արել, բայց ժողովուրդ ջան, գիտեք ինչ կա, մի քիչ համու հոտով ա պետք ամեն ինչը լինի, լսի, հիմա այստեղ են հոգին ես հրավորա, պաչում ու լզում, պաչում ու լզում, ասի այդտեղ հետի ու խաչկար չի տենց ընգել ես վրեն, հայ քեզ բան, այդ մեկից էլ պրծանք, ինչ լնի որ լավ լնի, դեկլարացիա, չէ ինչ որ թուղթ են բերետի լրացնես, ընդե first, last, դե մի քիչ գնացել եմ էլի, անգլերեն գիտեմ, վերջը գրեցի Մարգո Սաղաթելիա, աղջի ջան, մեկ էլ աշկես ինչ են գնի տելամ, գրացա սեքս, հալա քեզ, ես էլ ոչ տարա ոչ բերեցի, գրեցի դեմը, շապակ ներկու անգամ, լսի, բայց ինչ պետք ա գրեի, վերջը, էտ էլ անցավ, էտ էլ անցավ, դրանից էլ պրծանք, մարդ չի մանա Ամերիկայա գալի Հայաստանում, ամեն մեկը լսի, ասում են, Մարգո ջան, մի փոքր ապրանք կտանես, ասում հա կտանեմ, լսի, եթե փոքր ապրանքը կտանեմ, ինչ կա որ դրա մեջ, աղջի ջան, ասում փոքր բերելուց, հայ քեզ բան, լսի, չամատանի մեջ տեղ չկա, ես որ դեռ միակ գիշերանոց ունեի, մամայից էր մնացել, չկարացա բերեի, հարևանի սերմյուս կնիկն եկավ, ասեց, Մարգո ջան, 4 հատ դատարկ կոնյակի շիշտ ան տարելի, ասի աղջի ջան, ինչ ես գժվե դու, դատարկ շիշտը կոնյակի տանեմ, ինչ անեմ, լսի, ասեց տար, ընդե աղբորս տղեն լցում ծախումը, ուվ, սենց էլ բան էլ լի, լավ, ոնց որ ինձ դիմավորողներն եկան, լսի, այդ խյատ ենց տխուր, կանչելուս լավ կանչում են, հենց տելում են, որ պտի իրան շնչին նստեք, կապեն են գնան, խկ։
սկսում ենք այսօրվա մեր բազմակիտակը, սիրելի միկրոֆոն սարքվի, բարձացի, բարձացա։ Եվ այսօր, քանի որ մեզ մոտ բազմակիտակը, սիրելի բարեկամներ, արդեն շուրջ 3 տարի է մենք խաղում ենք, այսօր մի փոքր տարբեր է լինելու, մենք ունենք տաղավարում հյուրեր։ Խնդրում եմ, մեր հյուրերը թող ներկայանան։ Մարիկա Ավետիսյան, Յան Թիվի լայվ։ Պատրաստ ենք, պետք է անցնենք խաղին։ Մարիկա, ասացեք խնդրեմ։ Մարիկա, ասացեք խնդրեմ։ Մարիկա, դուք ինձ մի կրկնեք։ Մարիկա, դուք ինձ մի կրկնեք։ Մարիկա, թողեք ես խոսեմ, հետո դուք կխոսեք։ Մարիկա, թողեք ես լավ յանտուշ։ Բայց ինչու յանտամ, որովհետև իմ ծրագրի անունը Յանթիվի է։ Ոտեր բոլոր ինձանից յանտամ։ Լավ, Մարիկա, ասացեք խնդրեմ, հարգելի Մարիկա, ընդհանրապես, ինչ արժի կանացի կարմիր ժակետը 1962 թվականին, ինչ արժեր։ 72 ռուբլի 48 կոպեկ։ Մարիկա, որտեղից այս քան իմացություն։ Որտեղից, որտեղից, ես դրանով եմ եկել։ Լավ, հիանալի է, հիանալի է։ Սոնա, Սոնա, մի սպասեք, դեր հարցը չեմ տվել։ Պավոր, ես չի մանամ։ Բայց իմանում։ Կիմանաք շատ հեզ հեշտ հարց է, Սոնա, սպասեք, համբերեք, Սոնա, սպասեք։ Սոնա, ասացեք խնդրեմ, ֆրանսիական կայսր, որի անունով կա խմորեղեն։ Միատ չի կրկնի։ Սոնա, ֆրանսիական կայսր, որի անունով կա խմորեղեն։ Պոլ Ժերդեն։ Սոնա, բայց ինչու Պոլ Ժերդեն։ Որովհետև ես մենակ հետ գիտեմ։ Պոլ Ժերդեն, հանի հան, բզատեր բուտ։ Լավ, լավ, Սոնա, ձեզ համ պարզ է, պարզ է, ամեն ինչ պարզ է։ Ես ինձ հեր չի հասնելու, չեմ հասկանում։ Ինձ կանչել եք ձեզ բաղացնելու համար։ Լավ, Ռիտա, մի զայրացեք, հիմա ձեզ կասենք ամեն ինչ։ Ռիտա, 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 ասացեք խնդրեմ, Հայոց Այգուբենի նախավերջի տարը։ Սխալ է, օ։ Բայց ես մտացում էի, չէ։ Ես դեռ չի վերջացրել։ Ինչքան երկար ես մտացում։ Բալավա, որ Սոնան անընդհատ տնքում է։ Սոնա, այդքան շատ մի տնքա։ Թե չէ, որ ես տնքամ, սա կգմփամ։ Գմփամ։ Ինչ ապրեն, գմպցնենք, ասեք ես կգմպցնեմ, մեր գործը պրշչիկներ գմպցնենք։ Լավ, սպասեք, խաղը, խաղը, ամբողջովին խառնեցիք իրար, խաղը, հանգստացեք, հանգստացեք, բազմագիտակն է եթերում, դան-դան դին դրն դրն դան դան մուզիկա, երաշություն, նա Ռիտա, ինչ որ առաջարկություն ունի, խնդրեմ, Ռիտա, ինչ առաջարկություն։ Ես նատ առաջարկություն ունեմ։ Ես ուզում եմ, որ այդ ձեր ծրագրին կմասնակցի շաբաթովային Մալվինա լայֆը, Մալվինան թողա, Մալվինան։ Ես այստեղ եմ,
Մալվինան էլ է այստեղ։ Ես այստեղ եմ, բայց ես չեմ կարող գալ։ Ինչու՞։ Որովհետև ես լայֆ ինշուրանսի գործը թողել եմ, ժողովրդի տոլմա պատատել եմ զորացնում։ Ես ո՞ր եմ ես խանգարում, ինչու՞ եք խրսնում։ Բայց ես չեմ, չէ։ Ես ո՞ր չեմ։ Ես էջ եմ։ Չո՞, բայց խրոց եմ զգում, ո՞ր է խրսնում։ Թակուշիկ, Թակուշիկ, ես քանիք տույի առատ է։ Թակուշիկ ձայ։ Խթրում եմ, միաց ծրագիրը վերցացեք, որ հիմա մեր ծրագիրն է հենից սկսելու, վերցացեք դե ինչ։ Բոլորին էլ հասկացաք, ով ինչ դերում է լինելու, եւ ընդհանուր առմամբ փորձեցինք այսքանը մատուցենք, բայց իհարկե ես կարծում եմ որոշ չափով ստացվեց։ Շատ լավ երեխա է, դեպ ասեմ, այն օրը, որ իմ հաղորդման մեջ էր, ինքը ընդհանուր առմամբ ունի որոշակի դեբիլություն, բայց կանցնի։ Լավ, Վալիկ ջան, ես ինչ էր նշանակում, սեն ինչ էր։ Իմ մանկությունը սեն հիշել։ Մանկությունը, իսկ ինչ ես հիշել քո մանկությունը։ Ես ասեմ, ինչ ես հիշել։ Ասեմ։ Ասա։ Նո, չեմ ասեմ։ Դե ասա, ինչ է։ Նո, չեմ ասեմ, նո։ Գենի։ Նա։ Անո սուտա։ Ուֆ։ Մեծանում, ոնց որ զարամյալ ծերունի լինի։ Լսի։ Ինչ ես հիշել քո մանկությունից, Բալիկս։ Ես հիշել եմ։ Չորս տարեկան եմ։ Հասկացանք, բայց ինչ ես հիշել քո մանկությունից, ասա, թե չէ այսքան մարդու մոտ, այսպես կդմացնեմ։ Ասա։ Okay, դե ասում եմ։ Ասա։ Ես հիշել եմ, որ ես փոքր էի։ Այո։ Մի անգամ։ Այո։ Հետո ինձ որ ծիծիկը արագիլը բերել։ Արագիլը, այո, այո։ Հետո բերեց, հետո իմ մաման, իմ պապան ու իմ էլի մաման ու պապան ուրախացան, ինքան ուրախացան, ուզում էին արագիլի պահեն է, ձած ասկս վեցին։ Երևի ճիշտ էլ կանեին արագիլի պահեին։ Բայց ամեն դեպքում, հետո ինչ եղավ, Ազիջան, հետո, Բալաջան, հետո, չի կարելի, հետո, կայֆոցին։ Հետո,
Հետո ի՞նչ եղավ, հետո ի՞նչ։ Հետո որ ինձի մաման պապան պայցին, հարագին ինկերան։ Արի եստեղ, հետո։ Հետո իմ անունը ուզում էին դնեին իմ տատիկի ամենասիրած բանի անունը։ Իսկ ինչ է սիրում քո տատիկը ամենաշատ։ Պանիր։ Բացի հին հայկական անունը կարելի է Պանիր, շատ շատ հիանալի անունն են ուզեցել դրեն։ Այ մի բան այս հիմա հետաքրքրում ազի ջան, դու թվաբանություն գիտես, դու թվաբանություն գիտես։ Հա, բայց իմ անունը ուզում էին դնել Պանիր, ու հետո ասացին թողնել էլի տունը։ Շատ շատ լավ երեխա։ Լավ, իսկ ընդհանուր, լսի, դու մաթեմատիկա գիտես, գիտես ինչա գումարում, հանում, գումարում, բազմապատկում, բաժանում, իցել, բա... Գիտես? Գիտես? Գինացի, ազիս ճան, ուշադրի, լսի։ Գինացի, ուշադրի, լսի։ Ինչ կլինի 3 անգամ Ինչ եղավ ազի ջան Ինչ կլինի 3 անգամ 3 Բրտա Ինչ կլինի 127 Գենադի ջան անորմալ ջան լսի Ուշադիր մտածի, ինչ կլինի 3 անգամ 3 Շատ հեշտա, բալիկ ջան, լավ մտածի Բաժու Հազի ջան վերջացավ 3 անգամ 3 Հա, եկան 5-7 Շատ Տղա ջան, շատ եմ չէ։ Բայց երեխայի ծնողները դալի չում են։ Երևի ամոցից չեն ուզում ոտքի կանգնեն։ Ազիս ջան, 3 անգամ 3 Լավ մտածի, Բալիկ ջան, 3 անգամ 3 Ինչ կլինի։ 3 անգամ 3 ինչ կլինի։ Ինը Ինը Ես հիշեցի Սպասի, Բալիկ ջան, սպասի Հիշեցի Բա որտեղ իմացար, ո՞նց իմացար, որ 3 անգամ 3 անում է 9 Ի Հա, 27-ի ծամս 5-7-ի տակում է 9 Լսեց Այստեղ Ես մի բան գիտեմ ընդհանրապես Այնակ Մարդ կա, ծնվելա այրուցի սայնի տակ, Մարդ կա ծնվելա ջերհոսի սայնի տակ, Մարդ կա ծնվելա կշերքի սայնի տակ, տղաջան դու որ սայնի տակ ես ծնվել, դու որ սայնի տակ ես ծնվել. Սո սայնի! Ես կարծում եմ, Գենազին երբեք էլ չի օգնելու Այդքան մի արա խոսում եմ Ես կարծում եմ մեկը ծուխ է թչում մյուս բարակույրներն է պակում Կհանդիպեք 15 րոպե հետո Arena, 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 arena,
Thank you.
Շատ սիրուն է պատրվում ես։ Մամուլը որտեղ որ մեր հայերի մասին պատեր։ Ֆոկուս չեմ անում, ուղղակի մամուլում հայերի մասին վատ էին գրել, ինձ զայրացրեց այդ պահը։ Եվ ես ճղում եմ ես մամուլը, ճղում։ Այդ տղա, ես անցյալ համերգին քեզ ասացի, որ քեզնից Պողոս Պետրոս դուրս չի գա, ֆոկուսն է քո խելքի բանը չի։ Ի՞նչ անեմ։ Ավելի լավ է դու գնա թռակ քշի, որտեղ ես քո ջանը բանը ես համընկնում է, էլի թռակի։ Գնա, կորի։ Համենայն դեպս ճղեցի ես ես մամուլը։ Այդ տղա, զգուշ գլուխը չուտես։ Գնա քշի, բայց զգուշերը գլուխը չուտես, այդ տղա։ Ես վերջերս էլ մեկին տենց հարցանեկից դուրս եկանք, հարևանիս մարդուն ասացի, դե ոնց էր ման բախտագուշակ եմ էլի ես, անս ես թերա, բայց ապարություններ չկա եմ համար, ինչ անտանելի է, մերսի, վերջը, հարցանեկից դուրս եկանք, հարևանիս մարդը տենց նստեց ռոլին, ասացի, լսի, աբո, խմած ես, այդ գլուխը ուտելու ես, լսի, տենց էլ եղավ, գնաց գլուխը կերավ, խեշ մարդը, ասացս եղավ, Աստված ջան, ուտեղից հասկացա, որ ուրեմն իմ մոտ մի բան ինչ էլի, լսի, ելնում ա, ոնց որ գուշակությունը կպնում ա, չնայած կիսուրիցս էլ եմ սովոր է, լսի, որ կիսենց նստում է ինչ է ժողովուրդը, կիսուրս ընենց բախտ էր բացում, լսի, սախսենց ելնում ոտի էին կայնում, ինքան էդ խեղճ քնիկը տենց կանգնացրեց, կանգնացրեց, մարդը տենց կայնացել մեռավ, բա, վերջը, լսի, որ ես գացի արդեն մոտս տենց բաները ստացվում, ասի Աստված ջան, չդելեմ ու մի հատ լավ, ես խորանամ ես գործի մեջ, ինչ լոն, ինչ բան, դու ունա Արցախի, Յակարն են, Յաչեն ծախը, վերջը, մի օր սենց առավոտը զարթնա, ասի Աստված ջան, ասեցի, այսօր կամ արևոտ օր անելու, կամ անձրևոտ, լսի, իմ ասած եղավ, անենց արևոտ օր եղավ, ասի, վա, լսի, ես էլ կատարվավ, թափով իջավ 65 տարեկան Վարդուշի մոտ, մեր հարևանն ասի, Վարդուշ, ասեց ինչ եղե, ես թեր, ասեցի, Վարդուշ ջան, լսի, աշխիս դու մեռած տատու պապուն ես, լսի, ասեց, հա, լսի, ասեցի, այ քեզ բան, նյուժելի սենց ես ամեն ինչ ասենց համ, սենց այ քեզ բան, Վարդուշի թորը եկա, ունես լավ աղջիկ երեխա է, որտե, ասի, Ազիզ ջան, քո բախտը ես տենում եմ, ասաց ես հետ ոտը ինչ անելու, ասի դու ամուսնանալու ես մի հատ դեբիլ, էշ, մի հատ հիմար, գեշ, մի հատ, ոչ ասաց դեբիլի հետ, ատենց էլ եղավ, լսի, տղուս առավ, այ քեզ բան, ասի լավ ինչ անեմ, ինչ չանեմ, քանի որ սախ ես թերի մոտ պլյուս է լետում, վայ Աստված ջան, այնքան շնորհակալ եմ, որ ես ամեն ինչ տվել ես, վերջը ասի, ու մոտս վերջը սկսեցին տենց գնալ գալը, լսի, հիմա հաղիներ են գնում գալի շատ մոտս էլի, վերջը, ես հաղիները հետում գալիս ու ամենաշատը գիտեք ինչ է իրանց հետաքրքրում, բոլորը համարյա թե նույն հարցն էին տալի, թե երբ են ամուսնանալու, սենց էլ բան կլինի, լսի, վերջերս մի հատ հղի տենց աղջիկ եկավ, ջահել աղջիկ էր էլի, եկավ ասեց Եսթեր ջան, եկել է մոտդ, ասեց, մի հատ ուզում եմ անամ երեխու հերն ով, այո, այ քեզ բան, լսի, այդ սախ ես, բա որ բուշն էր եկե մոտս, եկավ ասեց, մի հատ բախտս չես նայի, ես թեր, հալո, դարլինգ, ասի այդ տղա, սախ ես բախտը քեզանից ակախված, ես քո բախտը ինչն եմ ասի, բուշ ապեր, անցավ երկոր, տենամ դուրը ծեցնեն, բացեմ քրքը, վայ ասի մերնեք քեզ, ասի ինչ որ օգնեմ քրքը քերի, դե տարիքով մեզ մարդա, ինչ պետք ասեի, ասես մի հատ ֆինանսական կայունությանս վիճակը չես ասի, վայ լսի, այնքան են խնդացին ինչ հումորով մարդ, հա,
Այնքան են խնդացել, ասի, վայ, բայց այդ սա խեչ։ Այդ բախտ նայելուց բացի սկսեցի գիտես ինչ առաջացավ մեջս, ճակատագիր փոխել է։ Ուրեմն այն մարդկանց ճակատի, որ ասեն գրածա դամբուլ, չէ, ես դե տերում եմ, կարդում եմ ճակատագիրը, ես փոխում եմ ճակատագիրը, սարկում եմ Ստամբուլ։ Այն մարդկանց ճակատին, որ գրածա ես, ես փոխում եմ ճակատագիրը, սարկում եմ մեզ։ Այն մարդկանց ճակատին, որ գրածա գեյ, ես սարկում եմ Սերգեյ։ Աղջի, սա այն ճակատագիրը փոխում, սենց էլ կրակու պատիժը լինի։ Վերջը, սենց բաներ, դե լավ, գլուխները չտանեմ, ես սենց մաներից գնամ, թե չէ սա այն ճակատագիրը կփոխեմ։ Էդ ուրս գնում ես, ա? Էդ ուրս գնում ես? Գնում ես, տունը գնում ես։ Այդղա հայերեն խոսալ նովո սովորի նոր։ Տոլիկ, я люблю тебе до слез, ух, тарах. Чанко ми... Естер, естер, естер. Эд ուրս գնում ես, ազիս ջանս? Էդ աղջիկը ինչ ասում ա, սուտ ասում ա. Ինքը չի կարա բախտ նայը։ Բարև ձեզ, ժողովուրդ, դուք էտեղ այդ է բան, էլ չէ, ծկացամ։ Էդ է նստացները բոլորը հայ է, ձեր քիթերից երևում ա։ Երևում ա, էտա մեծ քիթը բան է, շատ, այսպես, դիլովոյ քիթ, շատ լավ է, ամեն տեղ ոտում եք, չէ։ Հայ է, բրավո, բրավո, բրավո։ Ես ժամանակի բժիշկի աշխատում եմ, այդ ամերիկայի բանին ասում են, ներս, ոյդե կայ ռազնիցա, Господи, այդ բանը, բուշկույր, մի անգամ այդ բժիշկս ասեց, Толик, Միատ գնատ ես է թիվանդը ինչ է անումը, հելա գնացի մոտը ես հիվանդի պոր է ծավումը, ասեց են ձեր ինչը ծավումը, ասեց պոր ես ծավումը, ասեց են ասիմ թե չասիմ, ես իսկույն էտի բանի վրա կասկացեցի է, չոչոյի վրա կասկացեցի, ասե դուք չոչու ունեք, ասեց ունեմ, ասի վերջի անգամ եպ եք տեսել ձեր չոչում, ասեց այսօր առավոտ եմ տեսել, ասի դե որ եմ ես ձեզ դեղ կնշանակեմ, կխմեք կնգնի ձեր չոչում, հետո ես ինձ դեղ նշանակեցի իրա չուչում գավ, ինձ գործից հանել են, հանել են, գնացել եմ, ասել եմ, զբաղվ եմ, տեսնեմ ինչ եմ անուն եմ, աշխատ եմ, ընտանիք, սաղ պետքը պահեմ, գնացի որսորդություն է անուն, կենտանի, մենտանի, սենց տալի, սենք խպում եմ, կենտանի, բայց հետո մի ասեց սրանից հետո, որ ուշ տուն գաս, կես սե որս եմ ծույս տալու, ոս որդությունը չգնացի չարեցի, բայց իմա միատ ուրիշ գործ եմ անում, սանտեխնիկ եմ աշխատում, սանտեխնիկ, գիտեք, ինչ-որ չրումը, կատումը կանգնասնում ենք, բան ենք անում, նրմայնը թե Ես վերջերսել որոշել եմ վ գազետու աբյուլենի դավաց, ասեցի բանանը, միատ հայտարարություն գրեմ, ով որ ունիսըն տեխնիկի կարիք, տողզանգի տոլիք, այդ հիմար թերտի աշխատողը վեկալելա իմ այտարարության, իմ հերախոսի համարը դրելա ուրիշ այտարարության տակ, Են ինձ բան ասում, մատուցում եմ սիկսուալ ծարայություններ ամեն տեսակի կանանց համար,
ու իմ հերոսի համար դրել է տակը։ Տունը նստած հացը, մտու մեկ էլ մի հատ քինի կա զանգում։ Բարև ձեզ, ասում եմ բարև ձեզ։ Դուք երբ կարա գաք ձեր ծառայություն դերը մտուցեք։ Ասում եմ դա խոչ չաս, բայց դե ուշը։ Ես կարամ տիկին ջան, վաղը գամ կակրաս տկի յոտատ էլ կանչում եմ, ասմը դուք ինչիս եք պետ յոտատ կանչից հետո։ Ասում եմ էտենց չացեք տիկին, ես վաղ տեղել դվինաց էլ 12-13 կլիենտ եմ սպասարքել։ Համ էլ հարևանս վաղը պետք է առանց հերթի սպասարկեմ, խոստացել է արահարնի միշիշ։ Ասմա չի ասկացամ, դուք ետ գործը խմաց եք, անու։ Այսի դեք կներեք տիկին, մեր գործը խոնավության հետ կապ ունի։ Հետո էլ անընդհատ պառավները զանգում են, կանչ են անում, ասմա չի ասկացամ, է ձեր գործը պառավների հետ էլ եք անում, այսի դեք կներեք, կակրաս տկի պառավներն են ամենալավ կլիենտները։ Են օրը մի հատ պառավի տուն եմ գնացել, նայում եմ եղած չեղածը սաղ ժանգոտել է, ոնց որ 100 տարի մարդ չի մտել էտեղ։ Մի հատ պրոբկա դրեցի գնացի։ Հետո, շաս իշո լուծը բուտիտ, պատաժիցիր, էտա ես ավելի ուժիխ բանալիներում։ Верче ты кино анжате церахос, если что за люди, ненормальные какие-то. Ночью звонят, гишер зангу менинц, это мятеля сумен не так не сяк. Микер мятеля кинек занги лензи. Века лелем асмем алло, асмо. Не рехуцон, докет мас на гвитуцону ворте рек соворен. Асмем тикин, хватит. Карчка пек, ес нервирчунем. Асек дзеринчу чурума, ес гам саркер. Асума ему цаквила. Ասում եմ տիկին, դուք ինձ ասեք ինչ տիպի ծակա, որ ես էլ իմանամ ինչ տիպի գործիքներ են եկալելու կամ։ Ասում եմ չի ասկացամ, խի դուք մի հատ գործիք չունեք, ասում եմ տնեկնոներ եք ինչա, ես երեխա են մի հատ գործիքով մանգամ։ Մենք ունենք տարբեր չափսի գործիքներ, տարբեր չափսի ծակերի համար։ Եթե իմն էլ չի երիկում, ես ընկերոջին սեր վերցնում գալիս։ Այդ կնիկն էլ էդ տեղ անջատեց։ Ու այդ մոմենտին, այդ տեղ թնգավ իմ ձեռը։ Կարծում եմ ասում եմ, Գոսպեդի, շտո զա լյուդի, հիմա այդ տիկին ինչ էր մտացում, եվ երասում էի տարբեր չապցի գործի։ Հասկացա ինչ էր մտածում, հասկացա մտածում էր են ինչ, որ դուք էիք մտածում ձեր ծալը տանեմ։ Դա սվիդայնի, շտորակալություն, շտորակալություն, շան շտորակալություն։ Լավ, շնորհակալություն և վերևում աշխատող բոլոր տղաներին և բեմի ետնամասում օգնող մեզ ընկերներին, շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Ահա, և կփորձեմ մի գեղեցիկ երգ, եթե չեմ սխալվում, կատարեմ… Պասիս, չէ, հետո լավ երգը եկավ, պարոն Վաղարշակ Զաքևոսյանը, հիշում եք, չէ… Բարեզ ձեզ… Բարեզ ձեզ… Լավ շնորհակալություն, դուք ինչպես եք… Շնորհակալություն, Բարեզ ձեզ… Բարեզ ձեզ… Բարոյք հոգնաչել ես… Չէ, պարկասը հոգնաչեմ եվ ամենին շատ նորմալ է… Հա… Այո, դուք ինչպես եք… Շաշորակացում լավրում շատ պապա բարեզ ձեզ Բողաշակ Զաքևոսյանը շատ ուրախացան բեջ շաշորակացում… Լավ եք… Լավ, պարոն Զաքևոսյան, հարկասում… Հոգնաչել եք, չէ… Այս վերջես գնացիմ Հայաստան… Գնացիմ ասեմ, աղջիկ տերեմ… Հազիվ ինձ բերամ… Համար… Որ գնում ես Հայաստան չէ… Հենց իշնում ես այդ… Ոտրավակայան, որ կա Երևանում ինչ-որ, երեք Հայաստանում եք չէ, բարձ ես լավ է,
Լավ է։ Օտարավապային մեջ եղել եք, չէ՞։ Որ գնում ես տեսնա փորակյալ փողոց կա, փորակյալ գիտեք ինչո՞ւ է փորակյալ։ Ամենը կազինոները։ Երևանի հանդերձարանն է։ Մտնում ես, հանվում ես ու գնում ես, շարունակում ես։ Բարև եք, լավ եք։ Լավ եմ, շնորհակալություն։ Վերջը։ Գրացին Հայաստան, շատ իմ ուրախացի Հայաստան, 4 տարի առաջ եմ եղի, 4 տարի առաջ եմ եղի այդ ժամանակ ձմեր էր, հիմա գնացին ամոր էր, շատ իմ ուրախացի։ Հայաստան շատ լավ տեղ է, միր հայրենիքն է, չէ։ Գնացին Հայաստան, ինձ տարան շատ շատ տեղեր Մանտվան, տարան Կարնի տարան, Գեղարդ տարան, Սևան տարան, հետո էլ միատ շատ խուլ տեղ տարան, Քողարես տարան։ Տարան։ Հայաստանում ամեն մարդ գործ ունի։ Ամեն մարդ գործ ունի Հայաստանում։ Մեկը դիվանակշում, մեկն էլ իր եշնակշում։ Ամեն ես բաղված։ Շատ կարևոր մի բան էլ եղա։ Ժողովրդի վիճակը շատ վատ է, տխուր է։ Ենքան էլ վատացել ժողովրդի վիճակը, որ Շուշան Պետրոսյան նիհարել է։ Շատ է վատացել։ Վերջ ասա մարմարդ, ես ենց զաղլի բղլի բաներ հավես չունեմ, համար ինձ միատ աղջիկ ճարեք, թե նամ ինչ իմանում, եթե գնամ իմ Ամերիկան, հասնեմ իմ գործիս, իմ տեղիս, պարնավիկ լավ է։ Լավ է, շնորհակալություն։ Միատ աղջկայի ծանոթացեցին, անունը Նատաշա էր։ Ես իրան միշտ ասում էի, Նատաշա, ոչինչ, որ քո աչքերը շաշա։ Միատ էլ անուն կար, միատ էլ աղջիկ ծանոթացին, ինչ շատ եմ սիրացի այդ աղջկան, արտակարգ աղջիկ էր, ես մարալ, բարակ, անունը Ռոզա էր, շատ սիրեցինք իրար, բայց վերջում տարիք նիրան նարավ, Ռոզան գնաց։ Միատ էլ աղջկա էր ծանոթացամ, անունը Գոհարիկ էր, շատ լավ աղջիկ էր։ Երկար սիրեցինք իրար, շատ սիրեցինք իրար, բայց ես մենակ մի հոգը կարամ բերիմ Ամերիկա Գոհարիկի, մարդուն չեմ կարա բերիմ Ամերիկա։ Վերջը, մի ատել աղջկա է ծանոթացան, շատ սիրուն աղջիկ էր, անունը բլոտ էր, քուրիկ ուներ անունը Ռեբլոտ։ Ասեմ ես ինչ անուններ են դրի այն մարդ, Հայաստանի մեջ ենց կարելի է հայ երեխուն սինց անվանակոչ է, մի թե կարելի է, ճիշտ կարծես հայորյանք էլ մին։ Մի խոսքով, սրանց էր ծանոթացան, շատ լավ քույրիկներ էին, ուննը, բայց հետո չկարողացան երկար ընկերություն անենք, բաժանվեցինք իրարից։ Ամենակարևորը, որ մի շատ սիրուն աղջիկ եմ տեսել, հրաշալի աղջիկը, անունը Շողակաթը։ Շողակաթիս հետ գնացինք սրճարան, ճաշեցինք, անիշ-անուշ համով հաց կերանք, հետո ասեմ, բայց Հայաստանի պրոգրամը հետո ինչ է, հաց կերանք վերջացանք, բայց հետո ինչ պիտի անենք, ասեց, հնամ կանկողի, գնացինք կանկողին, հարցեմ ասեմ, ազիճան, Մամի պապիտ ասես իշպ տյանեն։ Ասար չէ, ասար բայ ես մորացել է։ Վերջը, մի հատ էլ աղջկայի ծանոթացան, անունը ժուժուի էր։ Իսեմ տորենը կարոնել, սրա հետ է գրացին հողաց կերամ, ինդի մացել, որ ես Ամերիկայի մապրում իրան էպտի բիրիմ Ամերիկայի համար էր, թե համուստանում, թե չեմ իմանում, բայց շատ տավ աղջիկ էր, ասեմ, հաց որ կերանք վերջացեցինք, ասեմ, ինչ պիտի անենք հիմա, ասեմ, ինչ տանենք, հաշիվ փակի գնանք։ Այս աղջիկը հաշիվ փակավ, հելան գնացինք, ասեմ, Հայաստանի պրոգրամը ինչ է։ Ասեմ, պետք է գնանք թատրոն կամ կինո։ Վեկացան գնացինք թատրոն,
Այո, ասում ես թատրոնի մեջ փորս բռնելա, մի հատ Հայաստանի մեջ ես ինչ էին տվել կերել է, մի մեջ փորս բռնելա։ Հիմա չեմ կարում ես ժուժուին, ասեմ որ ժուժու, փորիս մեջ ժուժու է անում։ Չի էլ, այդենակ ինչ պետք անեն։ Կացեմ ասեմ, ազիջ էր ես ենքան շատ գործ ունիմ, ես ես թատրոն չեմ կարես բաղված մնամ ես կանում, արի գնանք հետո կգանք թատրոն։ Ասեր դե լավ ոնց կասեց, ճանապարհին որ գնացին, որ ժուժուին տանում իմ տուն, հասանք իրանց տունին, մեկ էլ ժուժուի հերը դուր բացավ։ Ասով, ոյ, սով է իտի, այներ, սամեցեք, դու մեր ոպակով պեսան ես, նստենք պոն, համար թիմեսը հոյ չեն կան բացատրել, որ փոր ես ժուժուի մեջը։ Ահա որ վիճակի մեջ եմ եկի Հայաստանում, ես ի՞նչ չի տվել կերերը։ Խորդախ ուտելիքներ են տվել։ Գնացի նստում սրանց տուն, իմ սրա հերը խոսում է, հերը Թերան է կապրել, թե Ամերիկա է կապրել, ո՞րց է եկի, ի՞նչ է կանում, վերջ, ի՞նչ է, այս խոսում, խոսում է, մեզ փորս էլ խոչի ղռու, մի հատ է շուն ունի ստեղ, տա մեջ։ Վերջը, հեմի ղռած, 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 փորս ղռած, ասի է ձև չունեմ, մի բան պետք անեմ անհնարինը, մի հատ տրեսիմ։ Պայնորի լավ է։ Ես տոնտեն ասեց գափր։ Ենքոն գնա։ Ենքոն գնա գափր։ Չես ավաչում, ենքոն գնա։ Ասամ ես աննորմալ ինչի է գափրին քաշում, հազիր մացային շանշուն անում, իվրա չեն կասկացի այդ հետ։ Հիմա նորեց ժուժու է սկսում, հիմա ինչ, երկրորդ անգամ արեմ խոհայտարակություն։ Վերջը։ Մի հատ է, ձին հոնամ, ասեմ, գամփր, ենքոն գնա։ Չես տենում, ես կամ գնակամ, անշի, գնեկամ։ Ասեմ, ես անդարմալ այմար, չի թաղում փորս հանգստանայց, գամփր ինչ այդ հետ կաշում ես կամ ենքոն։ Վերջը գամփր նորից եկա, ես կամ հետա ասեմ, ձերոք լավ են, ես կամ ենքոն խոսած բան մի հատել, այսպես որ բաչ թողամ, ես աղջկային ասեմ, գամփր ենքոն գնա, չես տենում, ես կաքերը վրե։ Շնորհակալություն, շնորհակալություն, բայց կներեք, բայց հազար ներողություն, հազար ներողություն, հազար ներողություն։ Ես կարծում եմ այն ինչ որ ասում, ամեն մարդ էլ անում է։ Շնորհակալություն, պարոն Վաղարշակ Զաքեվոսյան, շնորհակալություն։ Ես մի բան եմ ասել, վերջը, վերջը, այս ժուժուն, այս ժուժուն, այս ժուժուն, որ բերանք հասանք ցգդի, բերում ամուսնացել եմ, ես գիտեմ, որ պարոն Հովիկ լավ է երգում, երբ ծափանենք, որ տանեմ Հովիկին իմ հարսանիքից մեջ էլ երգի, շատ սիրում երգի։ Գնացինք, շնորհակալություն։ Ես աշխարհը բերեմ, եթե կյանքում սխալ մեզ, խնդրում է մեզ, ես անցնում է ժամանակը, ու չի սպասում ես, ամենուրեք, թանդրում եմ քեզ, թրչում եմ կարապները, թրչում եմ կրակները մորան, թրչում են կարապները, թրչում են հերվում, իմ սրտի մեջ կովարսերը, կրակները մորան։ Այս աշխարում լինենք ես, ճահել
սիրտս ուզում է, ախ երկել կանասի, որ էլ լինեմ մի ամբողջ կյանքում, կեզ եմ սիրել, ինձատա, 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 դու ես լինել, թրջում, թրջում են կարապները, թրջում են հերում, ինձ սրտի մեջ կավարսերը, կարապները վարում, թրջում, թրջում են կարապները, թրջում են հերում, ինձ սրտի մեջ կավարսերը, կարապները վարում. Թրջում են կարապները, թրջում են հերում, իմ սրտի մեջ կովարսերը, կրակները մարում, թրջում, թրջում են կարապները, թրջում են հերում, իմ սրտի մեջ կովարսերը, կրակները մարում. Շնորհակալություն, երաժշտության հեղինակը Լևոն Աբրահամյան դահլիճում է, խնդրում եմ բարձր ծափարենք. Բաբա! Ատերվակր! Հայդ ինչ ես անում, հայդ հա հանգիստ որ է տաղջկան, տեսեք է, հայդ հա կեզ ասում է տաղջկան հանգիստ որ, հայդ հա ուզում ես կցես է տաղջկան, հայդ հա մի խեղթի է տաղջկան, հանգիստ որ, մարդեր իրա սեպական կնոչ ուզենա կցի պարգոնից, Հա, բայց էտի կնիկը չի զոնքը։